Logma heki. Մի մարդ էդ հումա մեշեն պետ կտրելու։ Հետը վերակալնում մի կացին ու պարան։ Էդ հում մի ծարի մոտ նստումա ու հացուտում։ Հետո վերակենում տենում, որ էդ ծարը, որի տակնա նստել էր, լավ ճխքեր ունի։ Մի ճիպոտացու կտրեց, իրակացինը ու պարանը պահեց էդ ծարի քոքի տակ։ Ինքը գնաց Ստամբոլ, որ բանվոր բռնի։ Մեյդանի մեջ ռաստ եկավ մի քոսա ու ասեց նրան, թե չի գա իր ամոտ բանելու։ Նա հարցրեց, թե ինչ բան ունի անելու։ Քոսեն ասեց, որ գա իր ոսկին ու փողերը խառնի թիով։ Այս մարդը եկավ քոսի տունը։ Քոսեն տարավ նրան մի օթախ քցեց, տկլորացրեց նրան, սակի թե ոսկի չգողանա։ Նա մնաց մենակ թախում։ Օթախը լիքն էր օձերով, որ ինչ մարդ Քոսեն խափում քցում էր, այս օթախը օձերը կծում էին ու սպանում։ Հետո Քոսեն գալիս էր մարդին մորթում, նրա մեջի օձի յաղուն հանում ու դեղշին։ Այս մարդի ձեռին էր դեռ հլա այն ճիպոտը, որ այն ծառից քաղել էր։ Մեկ էլ տեհա, որ օձերը եկան ու իրա ձեռի ճիպոտին գլուխ տվին, գնացին։ Այն մարդը մնաց զարմացած։ Սա օրը նա մնաց անհաց, անջուր օթախում նստած։ Մեկ էլ օրը Քոսեն եկավ, որ տանի այն մեռած մարդուն ու միջի յաղուն հանի դեղշինի։ Համա մնաց զարմացած, երբ տեհավ, որ դեռ սաղա։ Քոսեն հարցրեց, թե ոնց է լավ, որ նա սաղա։ Նա ասեց, որ ես ձեռիս ճիպոտը ինձ ազատեց։ Քոսեն հարցրեց, թե որտեղից է կտրել են ճիպոտը, ու ասեց, թե որ այն ծառը շանս տա, նա նրան շատ փող կտա։ Քոսեն նրան վեր կալավ ու տարավ, որ շանս տա իրանց այն ծառը։ Այն մարդը տարավ, շանս տվեց այն ծառը, որտեղ նա իր կացինը ու պարանը պահել էր։ Քոսեն ծառը քոքհան արեց ու տակը փորեց։ Փորեց, մի տափակ քար քթավ։ Բարձրացրեց, տակը մի կարմիր օձ էր նստել։ Տվեց նրան սպանեց։ Կտրտեց, լցրեց պղինձը ու դրեց կրակի վրա, որ էփի։ Իրաքունը տարավ ու նրան ասեց, «Դու մուղայիդ կաց, որ էրեսի եղը չթափի, երբ որ կեփի, դու ինձ վեր կացրու»։ Այն մարդը ինքն իրան ասեց, «Սա որ զարթնի, պտի ինձ սպանի, լավ է ես հիմի կուց ինձ սպանեմ, ես պղինձի էրեսը քաշեմ ու խմեմ, որ յաղույա»։ Նա խմեց էրեսը քաշելով ու էլավ լողմա հեքի։ Ինչ քար, ինչ քոլ խոսում էր, նա իմանում էր։ Ամեն մի քոլը ասում էր, թե ես էս բանի դեղ եմ, ինչպես որ ինչ թավուր դեղ ուզենար, կարար շինի։ Երկու ջանավար ինչ որ իրար հետ ասում, խոսում էին, նա հասկանում էր։ Քոսեն վեկացավ ու տեհավ, որ պղինձի էրեսը քաշել են խմել։ Նրան հարցրեց, նա ղորդը ասեց, որ ինքն ա խմել։ Քոսեն ասեց, «Լավ, բաս ես քո աշկերտը, դու իմ ուստեն»։ Քոսեն ու լողմա հեքին իրար հետ գնացին, ճամփին ուրիշ մարդկեր անցել ռաստ եկան։ Նրանց էլ իրենց ընկեր շինեցին ու գնացին։ Քշերը վրա հասավ։ Նրանք մի մաղարա մտան, տեհան մի աչքանի չոբան, դագանակը ուսին, իրա էծերը, որ մինը մի ձիու չապ կլներ, տուն էր անում։ Այս մի աչքանի չոբանը նրանց սիրով իրա մոտ ղոնա խարեց ու ասեց, որ ես քշեր իրա մոտ են, տեղ չեթան։ Նրա հետ հաց կերան ու պարկեցին քնելու։ Մաղարի մեջտեղը կրակը վառվում էր։ Մի աչքանի չոբանը մաղարի դռանը մի մեծ ջաղացաքար էր դեմ տվել, որ նրանք էլ չկարենան դուս գալ։ Երբ որ լավ քնեցին, այս ղոնախները Սավայի լողմա հեքիմից, որ մտիկ էր անում, թե վերջը ինչ ալնելու,
Դե հավ որ այն մի աչքանի չոբանը տակածրած շիշը կոխեց իր անկերներից մինի փորը։ Կրակի վրա խորովեց ու կերավ։ Այսպես բոլորին կերավ։ Մնաց մենակ լողմա հեքիմը ու նա էլ քնեց։ Լողմա հեքիմը մտածեց, թե ո՞նց պրծնի ես չոբանից։ Կրակի մեջ դրած էր մի շիշ։ Վեր կալավ, տակածրած նրա աչքը կոխեց։ Չոբանը վեր կացավ, նրա հետևից ընկավ։ Լողմա հեքիմը մտավ նրա էձերի մեջ։ Չոբանը շատ չարչարվեց, համա չկարած բռնի։ Մնաց լուսացավ։ Չոբանը դռանը կանգնած ձեռներով մին-մին մտիկ էր անում, որ նա էլ հետները չեթա։ Լողմա հեքիմը վրեն էցի մորթի գցեց ու կուզեկուզ գնաց։ Նա ձեռները գցեց նրա վրեն ու թողեց։ Լողմա հեքիմը պրծնելով նրա ձեռից, հերվից տվեց թվանքով սպանեց նրան։ Լողմա հեքիմը մենակ գնաց։ Գնաց, մի ջաղացի ռաստ եկավ ու չունքի մտնում էր, այս ջաղացի մեջ մնաց։ Իրիկունը տեհավ, որ եկան գելը, արջը ու աղվեսը։ Աղվեսը գելին հարցրեց. «Գել ախպեր, ինչ թազա խաբար կա»։ Գելը ասեց. «Աղվես ախպեր, ինչ թազա խաբար պտի ըլնի, չոլումը մի ոսկոր կա, էթում եմ, կրծում եմ, կրծում ու ետ գալի»։ Աղվեսը հետո արջին հարցրեց, թե ինչ թազա խաբար կա։ Արջը ասեց. «Առավոտը, որ էստեղից դուս գամ ու իմ հետևից որ թրիկ թափվի, այն թրիկը ֆլան թագավորի տղի աչքերի դեղն է, չունքի նա քորա»։ Հետո արջը հարցրեց աղվեսին, թե ինչ թազա խաբար կա։ Աղվեսն ասեց. «Ախպեր, ինչ թազա խաբար պտի ելնի, չոլում մի տոպրակ ոսկի կա, էթում հետը հաղ եմ անում ու գալի, համա չեմ կարում բերի»։ Ուճախում տապ կացած լողմա հեքիմը սաղ լսեց։ Հենց որ լիսացավ, գելը, արջը ու աղվեսը գնացին։ Նա էլ նրանց հետևից գնաց։ Արջը, որ դուս գնաց ջաղացից, թրքեց ճամփին։ Նա հավաքեց ու աղլխի մեջ ածեց։ Հետո գնաց, տեհավ աղվեսը հաղ անում ոսկե տոպրակի հետ։ Նա մի դիհ տապ կացավ, երբ որ աղվեսը հեռացավ, գնաց վեկալավ ու տարավ։ Ճամփին մի մարդ ռաստ եկավ ու հարցրեց, թե ինչ տեղից է այդքան ոսկի։ Նա տեղը ասեց։ Այն մարդը ասեց. «Ես պտի եթամ էնտեղ ու թակ կենամ, տենամ նրանք ինչ են խոսում»։ Լողմա հեքիմը շատ աղաչանք արեց, որ չեթա, ու ասեց, որ իրա ոսկու կեսը նրան կտա, համա նա չլսեց։ Այն մարդը գնաց ջաղացը ու թակ կացավ, որ լսի, թե ինչ են խոսում։ Աղվեսը հարցրեց էլի արջին. «Ինչ նոր խաբար կա»։ Արջը ասեց. «Այ ախպեր, էլ չեմ ասի, չունքի լսել են ու իմ թրիկը հավաքել տարել»։ Աղվեսը ասեց. «Էն տոպրակը, որ լիքն էր ոսկով, ու ես ամեն վաղտ էթում նրա հետ հաղում էի, լսել են ու տարել են ոսկին, ոնց երևում ա, մի մարդ ամեն վաղտ գալիս ա ու լսում մեզ»։ Էս ասեց ու աղվեսը ման եկավ. «Չլնի թե մարդ ա տապ կացել»։ Քթավ են տապ կացած մարդին ու ենքան տվին, որ տեղն ու տեղը սպանեցին։ Հիմա խաբար տանք լողմա հեքիմից։ Նա գնաց այն թագավորի մոտ ու ասեց, որ նրա տղի աչքերը կարա լավացնի ու ուղորթ որ լավացրեց։ Թագավորը ուզում էր իր աղջիկը տա նրան, համա չուզեց, չունքի ինքը կնիկ ուներ, համա շատ լիրբ ու անզգամ։ Նա տեսնում էր լողմա հեքիմը ամեն բան իմանում ա, մի խոսքով իմաստ ունա։ Հարցնում էր նրան, թե ինչից նա, որ նա այդքան խելոք ա ու իմաստուն։ Համա նա չէր ասում, չունքի որ ասեր, ինքը կմեռներ։ Լողմա հեքիմը ուզեց, որ էն թավ ուր ղանջղ կնկանից պրծնի ու խապեց, որ ֆոր ա քթել, լիքը ոսկի ու էրծատ
ու ասեց, որ էթան բեր է։ Ինքն ու իրականիկը գնացին հասան Ֆորի։ Մարդը ասեց, ես կախլնեմ ու հանեմ էր ծատ ոսկին։ Կնիկը ասեց, ինչու, հազր ես կախլնեմ, դու ուզում ես էթ աս լավերը վեր կալնես ու ինձ փսերը մնա, էթ քու բանը չի։ Ինքը կախելավ պարանով։ Ճամփի կիսին մարդը պարանը կտրեց, քցեց մեջը ու մի մենզ քար դրեց բերնին, գնաց։ Էդ ֆորում դև էր կային։ Էդ ղանջախ կնիկը այնքան ձեն տվեց ու ճղավեց, որ դևերն էլ նրանից վախենում էին ու ուզում էին դուս գա։ Համաչեր լինի, քարը դրած էր բերնին։ Մի վախտ լողմա հեքիմը գնաց, տենա թե ինչ ա էլ է իրա կնիկը։ Քարը վեկալավ, վեկալավ թե չէ, դևերը դուս եկան ու աղաչան գարին, որ են ղանջխ կնկանից ազատի։ Նա ասեց, որ իրա կնիկն ա ու ինքն ա բերել քցել էդ ֆորը, որ պրծնի ձեռից։ Դևերից մինը ասեց, բաս որ դու ինձ լավ ունարիր, իմ ընկերների հետ պրծացրիր են ղանջղի ձեռից, ես էլ ուզում եմ քեզ լավ ունանեմ։ Ես կեթամ ու ֆլան թագավորի տղի մեջը կմտնեմ, ու երբ որ դու գաս, ես դուս կգամ։ Նրանից դենը կեթամ ուրիշ թագավորի մոտ, համա դու չգաս ինձ հանելու, թե չէ նրանից դուս կգամ ու քեզ կմտնեմ, նա կպրծնի, դու չես պրծնի։ Դևը գնաց, մտավ են թագավորի տղի մեջ։ Նա գնաց, ասեց, որ ինքը կհանի, չունքի ինչ հեքիմ բերին, չկարած լավացնի նրան։ Լողմա հեքիմը գնաց նրա մոտ, թե չէ, դևը դուս եկավ ու գնաց ուրիշ թագավորի տղի մեջ մտավ։ Թագավորն էլ լսել էր, որ լողմա հեքիմը կարա լավացնի։ Կանչեց, համանա չեկավ, չունքի շատ աղաչան կարին, վեր կացավ, գնաց ու դևին ասեց, թե ճար ունես, տես, կնիկս հրես գալիս ա։ Դևը ասեց, բաս որ դի մտնեմ։ Նա ասեց, արի ես պարկի մեջ մտի։ Նա էլ մտավ, թե չէ, տարավ թունդիրը գցեց ու էրեց։ Էսպեսով թագավորի տղեն պրծավ դևից, թագավորը իրա աղջիկը տվեց նրան։